Բարևն է ժամով պետք է։ Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, հույս ունեմ առանց միջադեպերի եք հաղթահարել դեպի Սյունիք բերող ձյունառատ ճանապարհը միջադեպերով։ Ճանապարհը իհարկե բավականին լավ սպասարկված էր, եւ ես հույս ունեմ, որ դա կապված չի կոնկրետ իմ այցելության հետ այսօրվա, եւ հույս ունեմ, որ միշտ ճանապարհները ընդհանրապես Սյունիք բերող եւ բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր ճանապարհները պատշաճ սպասարկված կլինեն, եւ իհարկե առաջիկայում մենք բոլոր ճանապարհները կբերենք պատշաճ տեսքի։ Սիրելի հայրենակիցներ, ովքեր մեզ հետևում են ուղի եթերում, ողջունում եմ բոլորիդ Հայաստանի Հայոց Պետականության ողնաշար հանդիսացող Սյունիքի մարզից, Հայաստանի ամենագեղատեսիլ քաղաքներից մեկից, Կապանից, որտեղ այսօր մեր այցի առիթով ինչքան հասկացա տարվա առաջին ձյունն է տեղացել, եւ այսօր խուստուպ սարը այդ կապակցությամբ առանձնահատուկ հմայք եւ վեհություն ուներ։ Ես անկեղծ ասած ցավով եմ արձանագրում, որ Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ եւ ընդհանրապես կան բազմաթիվ հայրենակիցներ, հայեր, ովքեր ոչ մի անգամ չեն եղել Սյունիքի մարզում։ Ես մեր բոլոր հայրենակիցներին Հայաստանի Հանրապետությունում եւ Սփյուռքում կոչ եմ անում անպայման այցելել Սյունիք, սկսած Սիսիանից, լինել դիկ-դիկ քարերում, տեսնել այդ հայտնի հուշարձանը, որի շուրջ բազմաթիվ շահարկումներ կան, Տաթևի վանքը տեսնել Գորիսը, տեսնել Խուստուպը, տեսնել Մեղրինի հայտնի եկեղեցին, Սուրբ Հովանես եկեղեցին, որտեղ բացառիկ որմնանկարներ կան պահպանված, եւ ընդհանրապես լինել Սյունիքը, որովհետեւ Սյունիքի ամեն հատվածը, ամեն անկյունը հենց իրենով տեսարժան վայր է։ Հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես նախկինում թույլ տվեք ասուլիսս սկսել նոր Հայաստանի մասին նոր 100 փաստի հրապարակման, որովհետև լույս է տեսել 100 փաստ նոր Հայաստանի մասին երրորդ բրոշյուրը, որը ձեզ բաժանված է, հարգելի լրագրողներ, մենք այս բրոշյուրը, որը ձեզ բաժանված է, աշխատանքային տարբերակն է, որպես ձեր աշխատանքը ավելի հեշտ լինի, վերջնական խմբագրված եւ պատրաստ տարբերակը լույս կտեսնի ասուլիսից հետո համապատասխան խմբագրումներով եւ սրբագրումներով, այնպես որ խնդրում եմ այս բրոշյուրին վերաբերվել որպես աշխատանքային փաստաթղթի, որը այսօրվա մեր կոմունիկացիան պետք է հեշտացնի, եւ այսպես 100 փաստ նոր Հայաստանի մասին։ Փաստ համար առաջին, երկու տարվա ընթացքում 2018 եւ 19 թվականներին կառավարությանը հաջողվել է պետական բյուջեի հարկային եկամուտները բացարձակ թվով ավելացնել 505.4 միլիարդ դրամով, որի մի մասը ուղղվել է հարկ վճարողների հանդեպ ունեցած պարտքերի մարմանը, իսկ մյուս մասով ավելացել է պետական բյուջեի եկամուտները։ 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ կառավարությունը հարկերի գերավճարների գծով տնտեսվարողներին պարտք է եղել 275.7 միլիարդ դրամ։ Այդ որ դուք երկար տարիներ գրում էիք, որ հարկայինը գերավճարներ է հավաքում, 18 թվականի հունվարի 1-ի դրությամբ այդ գերավճարների գծով պարտքերը եղել են 275 միլիարդ դրամ։ 2020 թվականի հունվարի 1-ի դրությամբ նմանօրինակ պարտքը կազմում է 76.6 միլիարդ դրամ, ներառյալ նաև ԱԱՀ-ի ընթացիկ պարտքերը եւ դեբետները։ Այսինքն 1.5 տարվա ընթացքում կառավարությունը բիզնեսին վերադարձրել է մոտ 200 միլիարդ դրամի պարտք։ Վերանշված 505.4 միլիարդ դրամի մնացած
305 միլիարդ դրամը համալրել են պետական բյուջեի հարկային եկամուտների հատվածը։ Ավելացված արժեքի հարկի ժամկետանց դեբետների վերադարձի գործընթացը շարունակվում է։ Այսպիսով 2018-19 թվականների արդյունքներով տոկոսային արտահայտությամբ պետական եկամուտների աճը 2017 թվականի համեմատ կազմել է 43.6%։ Ես ուզում եմ պարզաբանել, թե 76.6 միլիարդ դրամը, որ այսօր դեռ կա, ինչ պարտք է, դա այն մեր ժամկետանց դեբետների չմարված մասն է, որովհետև հիշում եք, 56 միլիարդ մենք տրամադրեցինք, որպեսզի մարենք, 40 միլիարդի կարգին արդեն մարվել է, ինչ որ այդ պրոցեսը շարունակվում է, մի հատված մնացել է, իսկ մյուս հատվածը ավելացված արժեքի ընթացիկ պարտքերն են, որոնք կուտակվում են 3 ամսյա ըստ օրենսդրության, 3 ամսյա հաճախականությամբ վերադարձվում են տնտեսվարողին։ Այսինքն մենք փաստացի պարտք ժամկետանց որևէ պարտք տնտեսվարողներին չունենք եւ այս edge-ը ըստ էության փակվել է։ Փաստ համար 2. 2019 թվականի 3 գերամսյակների նախնական տվյալներով Հայաստանի համախառը ներքին արդյունքի աճը կազմել է շուրջ 7.5%, ինչը 1.6%-ային կետով գերազանցում է 2017 թվականի համապատասխան ցուցանիշը և 1.3%-ային կետով 2018 թվականին։ 3 գերամսյակների տվյալներով Հայաստան տնտեսական աճի տեմպով առաջինն է Եվրասիական տնտեսական միության տարածքում, ապա երկրների շարքում և արժույթի միջազգային հիմնադրամի գնահատմամբ նաև Եվրոպական ողջ տարածաշրջանում։ Փաստ համար 3. 2020 թվականի պետական բյուջեով նախատեսված կապիտալ ծախսերը 2017 թվականի փաստացի ցուցանիշի նկատմամբ աճել են 21%-ով, 2018-ի փաստացի ցուցանիշի նկատմամբ 90%-ով, 2019-ի բյուջեի համեմատ ավելի քան 30%-ով, 2020 թվականի պետական բյուջեի նախագծով պլանավորվել է կապիտալ ծախսերի շուրջ 102 միլիարդ դրամ ավելացում, հասնելով համախառը ներքին արդյունքի 4.1%-ի մակարդակի 2018 թվականի 2.5-ի և 2019-ի 3.3-ի փոխարեն։ 2020 թվականին ընդհանուր առմամբ նախատեսված է 287.7 միլիարդ դրամի կապիտալ ծախս։ 2020-ին Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ կառավարությունը չի նախատեսում վերցնել բյուջետային աջակցության վարկեր։ Արտաքին աղբյուրներից ներգրավվելու են բացառապես այնպիսի վարկեր, որոնք օգտագործվելու են կոնկրետ նպատակային ծրագրերի համար և դրանք քննարկվելու և վավերացվելու են ազգային ժողովի կողմից։ Ուրեմն պարզաբանեմ, կապիտալ ծախսերը ինչու են կարևոր, դրանք այն ծախսերն են, որոնցով կոնկրետ նյութական արժեք է ստեղծվում, որովհետև կան ծախսեր ընթացիկ, որոնք աշխատավարձ է վճարվում, թոշակ է վճարվում, բայց կապիտալ ծախսերը, որ շենքեր են կառուցվում, ճանապարհներ, կամուրջներ, չգիտեմ, տարբեր կապիտալ ներդրումներ են արվում, և հիմա մենք ըստ էության Հայաստանի պատմության համար բացառիկ մակարդակի ենք հասցրել կապիտալ ծախսերով ֆինանսավորումը։ Փաստ համար 4. 2020 թվականի պետական բյուջեով շուրջ 13%-ով ավելացել են սոցիալական նշանակության և մարդկային կապիտալի զարգացման ուղված հատկացումները, մասնավորապես սոցիալական պաշտպանության ոլորտին ուղղվող ծախսերը 2017-ի համեմատ ավելացել են 20%-ով, 2018-ի համեմատ 18%-ով, 2019-ի համեմատ 11%-ով, կազմելով 492 միլիարդ դրամ։ Առողջապահության ոլորտին ուղղվող ծախսերը 2017-ի համեմատ ավելացել են 37%-ով, 2018-ի համեմատ 43%-ով, 2019-ի համեմատ 24%-ով, կազմելով 113.7 միլիարդ դրամ։ Կրթության ոլորտին ուղղվող ծախսերը 2017-ի համեմատ ավելացել են 30%-ով, 2018-ի համեմատ 32%-ով, 2019-ի համեմատ 14%-ով, կազմելով 161.1 միլիարդ դրամ։ Փաստ համար 5. 2020 թվականին տնտեսական հարաբերություններին ուղղվող բյուջետային ֆինանսավորումը 2017-ի համեմատ ավելացել է 51%-ով, 2018-ի համեմատ 74%-ով, 2019-ի համեմատ 47%-ով, կազմելով 195.4 միլիարդ դրամ։
Բնակարանային շինարարության նողող ֆինանսավորումը 2017-ի համեմատ ավելացել է 82%-ով, 2018-ի համեմատ 2 անգամ, 2019-ի համեմատ 27%-ով և կազմում է 22.9 միլիարդ դրամ։ Փաստ համար 6. 2020 թվականին բյուջեով ճանապարհաշինության նողվող ֆինանսավորումը 2017-ի համեմատ ավելացել է 64%-ով, 2018-ի համեմատ 104%-ով, 2019-ի համեմատ 91%-ով, կազմելով 110.2 միլիարդ դրամ։ Ի թիվս ճանապարհների կառուցման և բարեկարգման համար նախատեսվող միջոցների, հյուսիս հարավ ծրագրի շարունակման համար 2020-ին նախատեսվում է հատկացնել 25.9 միլիարդ դրամ, 2.4 անգամ ավել, քան 2019-ին, 66%-ով ավել, քան 2018-ին և 22%-ով ավել, քան 2017-ին։ Գյումրու քաղաքային ճանապարհների վերականգնման համար 2020 թվականին հատկացվելու է 9.4 միլիարդ դրամ, գրեթե 3 անգամ ավել, քան 2019 թվականին։ Փաստ համար 7-րդ։ Երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների առջև 1989 թվականից ձգվող կառավարության պարտավորության ամբողջական իրականացման նպատակով 2020-ի բյուջեում այս ուղղությամբ հատկացվող գումարները ավելի քան 6 անգամ ավելացել են, և 2020 թվականին բնակարանների խնդրի վերջնական լուծման համար նախատեսվում է հատկացնել ևս 3 միլիարդ դրամ։ Արդյունքում 2020-ին կլուծվի 453 ընտանիքների բնակարանի խնդիրը։ Նախկինում յուրաքանչյուր տարի բնակարանով ապահովել է միջինը 40-45 աղետից տուժած ընտանիք, այսինքն 10 անգամ ավելանում է այդ ծավալը։ Փաստ համար 8-րդ, արդեն 19 թվականին կատարված է կապված, աղետի գոտու 227 ընտանիքների բնակարանային խնդիրները կլուծվեն բնակարանների գնման վկայագրեր տրամադրելու միջոցով, որի համար կառավարությունը 2019 թվականին հատկացրել է 1.3 միլիարդ դրամ։ Սա իմիջիայլոց բյուջեի հավելյալ եկամուտներից գոյացած գեներացված միջոցների հաշվին։ Փաստ համար 9-րդ, 2020 թվականի բյուջեում պաշտպանության նախարարությանը հատկացվել է 307 միլիարդ դրամ, որը 2018 թվականի փաստացի ցուցանիշը գերազանցում է 28%-ով կամ 66 միլիարդ դրամով, իսկ 2017-ի փաստացիի համեմատ ավել է մոտ 45%-ով։ 2018-ի մայիսից ի վեր Հայաստանի Հանրապետությունը ձեռք է բերել տեսանելի ժամանակահատվածի համար աննախադեպ քանակի զենք զինամթերք, Su-30SM բազմաֆունկցիոնալ ինքնաթիռներ, Tor-M2KM և ASA-AK հակաօդային պաշտպանության համալիրներ։ Զինված ուժերը համալրվել են հրետանային միջոցներով, զենիթային կայանքներով, հրաձգային զենքերով, զինամթերքով, 310 միավոր ավտոմոբիլային տեխնիկով։ Իրականացվել են տարբեր տեսակի սպառազինության նմուշի փորձարկումներ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը փակել է 80-ականների զենքերի ամոթալի էջը, որովհետև ձեռք բերված սպառազինությունը կամ 2019 թվականի արտադրության է, կամ ընդհանրապես չօգտագործված, այսինքն գործարանային վիճակում։ Փաստ համար 10-րդ, 2019 թվականի հունվար-սեպտեմբերին օտարերկրյա ներդրումների ներհոսքը կազմել է 2 միլիարդ 174 միլիոն դոլար, ինչը 2018-ի նույն ժամանակահատվածի համեմատ ավել է 465 միլիոն դոլարով կամ 27.6%-ով, 2017-ի համեմատ 635 միլիոն դոլարով կամ 41%-ով։ Օտարերկրյա ուղղակի ներդրումների գծով ստացումները նշված ժամանակահատվածում կազմել են 453.8 միլիոն դոլար, ինչը 68.7 միլիոն դոլարով կամ 17.8%-ով ավել է, քան 2018-ի ցուցանիշը։ Փաստ համար 11. 2019 թվականի ընթացքում գերակա ոլորտներում կառավարության որոշումների արդյունքում հաստատվել է 57 ներդրումային ծրագիր 212 միլիարդ դրամ ընդհանուր ներդրումային արժեքով։ Հավանության արժանացած ներդրումային ծրագրերով նախատեսվում է, որ պետք է ստեղծվի 3320 աշխատատեղ։ 2018-ին հաստատվել է 43 ծրագիր, մոտ 195 միլիարդ դրամ ներդրումային արժեքով և 3883 ակնկալվող աշխատատեղերով։ Ընդհանուր ներդրումային արժեքի աճը կազմել է գրեթե 10%։ Փաստ համար 12.
2019 թվականի վերջի դրությամբ Հայաստանի միջազգային պահոցների մակարդակը կազմել է 2 միլիարդ 849 միլիոն ԱՄՆ դոլար, ինչը 2018 թվականի վերջի նկատմամբ ավել է 590 միլիոն դոլարով կամ 26%-ով, իսկ 17 թվականի նկատմամբ 535 միլիարդ դոլարով կամ 23%-ով. 2019-ի ընթացքում Կենտրոնական բանկը գնել է 565 միլիոն դոլար և վաճառք չի իրականացրել։ Սա աննախադեպ ցուցանիշ է երրորդ հանրապետության պատմության մեջ, որն ապահովում է Հայաստանի ֆինանսական համակարգի հուսալիությունն ու կայունությունը։ Փաստ համար 13. Տեղի ունեցել Եվրոպարտատոմսերի երրորդ թողարկումը 500 միլիոն ԱՄՆ դոլար ծավալով և 10 տարի մարման ժամկետով։ Նոր թողարկման պարտատոմսերի արժեկընտրոնի եկամտաբերությունը ընդամենը 3.95% է, հետ գնված պարտատոմսերի 6% փոխարեն, ինչը նշանակում է, որ Հայաստանի համար իրականորեն նվազել են պարտատոմսերի սպասարկման ծախսերը։ Միայն այս գործողության արդյունքում Հայաստանը արտաքին պարտքի սպասարկման ընթացքում տարեկան կխնայի շուրջ 10 միլիոն դոլար։ Փաստ համար 14. 2018 թվականի մայիսի համեմատ 2019 թվականի վերջի դրությամբ Հայաստանում իհայտ է եկել, ստեղծվել է կամ ստվերից դուրս է եկել 81534 նոր աշխատատեղ։ Ցուցանիշները փաստում են, որ նոր իհայտ եկած աշխատատեղերի բաշխվածության մեջ գնալով մեծանում է բարձր աշխատավարձով աշխատատեղերի չափաբաժինը, ինչը վկայում է տնտեսության խորքային և դրական տրանսֆորմացիայի մասին։ Փաստ համար 15. Զբաղվածության մակարդակը 2019 թվականի երրորդ երրամսյակում բարձրացել է մինչև 49.3%, 2018-ի 46.8% և 2017-ի 46.3% փոխարեն։ Փաստացի 1 տարվա ընթացքում Հայաստանում զբաղվածության մակարդակը բարձրացել է 2.5%-ային կետով։ Միևնույն ժամանակ 2019-ի երրորդ երրամսյակում Հայաստանում գործազրկության մակարդակը նվազել է մինչև 18%, 2018-ի 20.1% և 2017-ի 19.9% փոխարեն։ Փաստ համար 16. 2019 թվականի ընթացքում Հայաստանում տպվել է 120 միլիոն 36 800 հատով կամ 38% ավելի հսկիչ դրամարկային կտրոն, քան 2018 թվականին։ Արդյունքում 2018 թվականի համեմատ արձանագրվել է 345 միլիարդ 413 միլիոն դրամի կամ 21.9% ավելի առևտրաշրջանառություն։ Փաստ համար 17. 2019 թվականին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի 230 կազմակերպություն ստացել է հարկային արտոնություն, որոնց թվում Սփյուռքից դիմացների թիվը կազմում է շուրջ 30 ընկերություն, ընդհանուր առմամբ ոլորտում ստեղծվել են ավելի քան 1200 նոր աշխատատեղեր։ Արտոնության համար դիմել են Ֆրանսիայից, ԱՄՆ-ից, Ռուսաստանից, Հոլանդիայից, Ավստրիայից, Վրաստանից, Շվեյցարիայից, Իրանից, Գերմանիայից, Միացյալ Թագավորությունից, Նիդերլանդներից։ Ներուժ ծրագրի շրջանակներում աշխարհի 17 երկրներից Վրաստան, Բելարուս, Չինաստան, Չեխիա, Էստոնիա, Գերմանիա, Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա, Մալթա, Իռլանդիա, Լեհաստան, Իսպանիա, Լիբանան, Հարավային Կորեա, Ռուսաստան, Արաբական Միացյալ Էմիրություններ, ԱՄՆ, Հայաստան են ժամանել ավելի քան 47 ընկերություններ, որոնց հաղթողները կարժանանան դրամաշնորի և կստանան Հայաստանում ապրելու և աշխատելու հնարավորություն։ Փաստ համար 18. 2019 թվականի հունվար-սեպտեմբերին Հայաստան այցելած ներգնաց զբոսաշրջային այցելությունների թիվը կազմել է 1.459.152 կամ աճը նախորդ տարվա հունվար-սեպտեմբերի համեմատ կազմել է 14.4%։ Տարվա արդյունքները դեռ ամփոփված չեն, տարվա արդյունքները ավելի ուշ կհրապարակենք։ 2019 թվականի հունվար-սեպտեմբերին 2018-ի նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստան այցելած զբոսաշրջիկների
հարձակվողների թիվը Ռուսաստանի Դաշնությունից ավելացել է 76%-ով, Գերմանիայից ավելի քան 2 անգամ, Ֆրանսիայից ավելի քան 2 անգամ, Իտալիայից 62%-ով, Նիդերլանդներից 98%-ով, Իրանից 13%-ով, Վրաստանից 11%-ով, Կանադայից 43%-ով, Ուկրաինայից 31%-ով։ 2019-ի հունվար-սեպտեմբերին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ներքին զբոսաշրջային այցելությունները աճել են 45.7%-ով, այսինքն մեր հայրենակիցները Հայաստանի Հանրապետության ներսում նույնպես այցելում են զբոսաշրջային նպատակներով, այս տարի ակտիվ էր Գյումրին հատկապես, համոզված եմ մյուս տարի և Գյումրին ակտիվ կլինի, և Սյունիքը ակտիվ կլինի, և մնացած բոլոր ուղություններով։ Փաստ համար 2019-ին Հայաստանի ժամանել 4,319,618 մարդ, 2018-ին Հայաստանի ժամանել 3,757,187 մարդ, 2017-ին Հայաստանի ժամանել 3,398,137 մարդ, 2017-ի համեմատ 2019-ին Հայաստանի ժամանել 921,475-ով ավել կամ 27.1%-ով ավել մարդ։ 2019-ի արդյունքներով Հայաստան ժամանողների թիվը 10,506-ով ավել է մեկնողների թվից։ Սրանք արդեն վերջնականորեն մշակված տարբեր գերատեսչությունների միջև համաձայնեցված թվերն են։ Փաստ համար 20. Մի շարք հեղինակավոր կազմակերպություններ և պարբերականներ Հայաստանը և Երևանը ներառել են զբոսաշրջության համար նախընտրելի ուղությունների թվում։ 2020-ի ոչ հայտնի զբոսաշրջային այցելությունների լավագույն տասնյակում Հայաստանն ընդգրկել են բրիտանական The Telegraph, Financial Times պարբերականները, ամերիկյան Forbes պարբերականը։ Booking.com-ը Երևանն ընդգրկել է 2020 թվականի աշխարհի ամենաակտիվ տուրիստական ուղությունների top տասնյակում։ Condé Nast Traveler ամսագրի Հայաստանի ըստ այդ ամսագրի Հայաստանը ընդգրկվել է ճանապարհորդության 2020 թվականի top 20 ուղությունների շարքում։ Փաստ համար 21. 2019-ի հունվար-նոյեմբերին Հայաստանից արտահանումը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավելացել է 9%-ով, կազմելով 2,401,000,000 ԱՄՆ դոլար, իսկ ներմուծումը աճել է 6,6%-ով, կազմելով 4,830,000,000 ԱՄՆ դոլար։ Վերին լարս միջազգային ավտոմոբիլային անցակետում մաքսային գործառույթների իրականացման հետ կապված խնդիրների լուծման ուղղությամբ օպերատիվ քայլեր ձեռնարկելու նպատակով Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնությունում կոնկրետ վերին լարսում կունենա մաքսային կցորդ, առաջիկա մենք նշանակումը կանենք, որպեսզի մեր արտահանողների և ներկրողների օպերատիվ հարցերը ավելի օպերատիվ կերպով լուծենք։ Փաստ համար 22. Կառավարությունը հաստատել է փոքր և միջին ջերմատնային տնտեսությունների ներդրման պետական աջակցության ծրագիրը, որը հնարավորություն է ընձեռելու գյուղատնտեսներին կառուցել ժամանակակից տեխնոլոգիական պահանջներին համապատասխանող նոր ջերմատներ, ինչի արդյունքում գյուղացիական տնտեսություններն անցնելու են ցածր արժեքից դեպի բարձր արժեք գյուղատնտեսություն։ Ծրագրի իրականացման 3 տարիների ընթացքում նախատեսվում է արդիական չափորոշիչներով ջերմատնային տնտեսությունների կառուցում շուրջ 35 հեկտար ընդհանուր մակերեսով, բերքատվության բարձրացում և ջերմատնային արտադրանքի ծավալների ավելացում տարեկան շուրջ 3600 տոննայով։ Ծրագրով նախատեսվում է փոխատուցել ջերմատների կառուցման ծախսերի շուրջ 1/3-ը, իսկ սահմանապահ գյուղերի բնակիչներին և զիմ հաշմանդամություն ունեցող անձանց համար ծախսերի կեսը։ Այս փոխատուցման մեխանիզմը մենք ինչպես հիշում ենք 2019-ին ենք գործարկել, և այսինքն դրա իմաստն էնա, որ ծախսի ինչ-որ մի մասը կառավարությունը կանխիկ փողով վերադարձնում է ներդրողին, սա բոլորովին նոր մեխանիզմ է, էլի ուրիշ ծրագրերում, և ոնց որ թե սկսելա թափ հավաքել։ Փաստ համար 23.
Գյուղատնտեսական ոլորտի տրամադրվող վարկերի տոկոսների սուբսիդավորման ծրագրի շրջանակներում 2019 թվականի 11 ամսվա օպերատիվ տվյալների համաձայն արդեն տրամադրվել է շուրջ 8000 միավոր 32 միլիարդ դրամի վարկ։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ ծրագրից օգտվողների թիվը աճել է շուրջ 73%-ով, իսկ տրամադրված վարկերի գումարը շուրջ 61%-ով։ Ծրագրի շրջանակներում տրվում են 3-ից 15 միլիոն դրամ վարկեր, սահմանապահ բնակավայրերին 0%-ով, գյուղատնտեսական կոոպերատիվներին 3%-ով, ի այլ տնտեսվարողներին 5%-ով։ Սա մեր արձագանքն է։ Ներողություն եմ խնդրում։ Սա մեր արձագանքն է մեր սիրելի հայրենակիցների բողոքներին բանկային տոկոսադրույքների բարձր լինելու կապակցությամբ։ Այս ծրագրով մենք ծավալները անընդհատ կավելացնենք, որպեսզի մեր սիրելի հայրենակիցները բարձր տոկոսների հետ կապված դժվարություններին ավելու ավելի քիչ բախվեն։ 2019-ին լրամշակվել է խաղողի ժամանակակից տեխնոլոգիաներով մշակվող ինտենսիվ պտղատու այգիների և հատապտղանոցների հիմնման համար պետական աջակցության ծրագիրը, տրամադրվել է 347.8 միլիոն դրամ գումարի 11 միավոր վարկ, 32.2 հեկտար այգե հիմնման համար, սուբսիդավորման գումարը կազմել է 38 միլիոն դրամ, և մեկ շահառուին տրամադրվել է փոխհատուցում 1 հեկտար այգի հիմնման համար 7.4 միլիոն դրամ արժեքով։ Նախորդ տարի ծրագրից օգտվել է ընդամենը 1 անձ։ Այս ծրագրով վարկերը նախորդ տարի, այսինքն 18 թվականին, տրամադրվում են 2%-ով, սահմանապահ գյուղերին 0%-ով, 3 հեկտարից ավելի այգի հիմնող գյուղատնտեսական կոոպերատիվներին 0%-ով։ 0.5 հեկտարից մինչև 10 հեկտար այգիների հիմնման համար տրվում է ծախսերի 50% փոխհատուցում։ Փաստ համար 25 2019 թվականին մեկնարկել է փոքր և միջին խելացի անասնաշենքերի կառուցման կամ վերակառուցման և դրանց տեխնոլոգիական ապահովման պետական աջակցության ծրագիրը, որի շրջանակներում տրամադրվել է հավաստագիր 104 քաղաքացու և կնքվել է փոխհատուցման 12 պայմանագիր։ Ծրագրի շրջանակներում պետությունը վերադարձնում է անասնաշենքերի կառուցման կամ վերակառուցման համար արված ծախսերի 50%-ը, սահմանապահ գյուղերում և հաշմանդամություն ձեռք բերած զինվորականների պարագայում 70%, այսինքն արված ծախսի 70%-ը մինչև պետությունը վերադարձնում է։ Փաստ համար 26 մեկնարկել է 2019-2024 թվականների տավարաբուծության զարգացման ծրագիրը, որի շրջանակում ձեռք է բերվել 304 գլուխ կենդանի 391 միլիոն դրամ արժեքով, սուբսիդավորման գումարը կազմել է 9 միլիոն դրամ։ Մեկնարկել է 19-23 թվականների ոչխարաբուծության և այծաբուծության զարգացման պետական աջակցության ծրագիրը, ձեռք է բերվել 203 գլուխ կենդանի, տրամադրվել է 78.9 միլիոն դրամ արժեքով 1 միավոր վարկ։ Այդ ծրագրով ինչի 1 միավոր, որովհետև տարվա կեսից է, նույնիսկ տարվա վերջից է այս ծրագիրը բանարել, մեկնարկել։ Այս ծրագրով վարկերը տրվում են 2%-ով, սահմանապահ գյուղերի բնակիչների և գյուղատնտեսական կոոպերատիվներին 0%-ով։ Եվ այսպիսի ծրագիր էլ նախկինում չի իրականացվել Հայաստանում, և համոզված ենք, որ սա նույնպես թափ է առնելու։ Փաստ համար 27 գյուղատնտեսական տեխնիկայի ֆինանսական վարձակալության լիզինգի պետական աջակցության ծրագրով 2019 թվականին 210 շահառուի տրամադրվել է 357 միավոր գյուղատնտեսական տեխնիկա, այդ թվում 157 միավոր տրակտոր, 4 միավոր կոմբայն, լիզինգի գումարը կազմել է 1.7 միլիարդ դրամ, սուբսիդավորման գումարը 129.5 միլիոն դրամ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ շուրջ 1.7 անգամ ավելացել է ինչպես լիզինգառուների, այնպես էլ տրամադրված գյուղատնտեսական տեխնիկայի թիվը։ Այս ծրագրով հնարավոր է ստանալ վարկել 2% տոկոսադրույքով։ Հիմա այս տարբերությունը նախկինի ոչ թե տրակտորները պահում ենք, որ ընտրություններից առաջ բաժանենք, այլ տրակտորները
նորմալ գրաֆիկով տալիս ենք, որպեսզի մարդիկ աշխատեն, աշխատանքով հաղթահարեն իրենց նյութական պրոբլեմները, հարստանան և հարստացնեն։ Փաստ համար 28, մի շարք գյումթերքների արտահանումը 2019-ին էականորեն աճել է 2018-ի նկատմամբ։ Խնձոր աճը արտահանման 3240 տոննա կամ 32%, կերաս աճը 1440 տոննա կամ 35%, արքայանարինջ աճը 2000 տոննա կամ 96%, թութ, հաղարջ, մոշ, խմբի պտուղները աճը 700 տոննա կամ 86%, ելակ ազնվավորի աճը 725 տոննա կամ 172%, բալհոն աճը 150 տոննա կամ 27%, այս որ երկու հատ եմ կարդում, ոչ թե առանձին, այլ երկուսը իրար հետ, որովհետև մաքսային ընթացակարգերով նույն տողով է հաշվարկում։ Վարունգ աճը 6600 տոննա կամ 266%, ծաղկակաղան բրոկոլի աճը 1500 տոննա կամ 45%, բողկ աճը 730 տոննա կամ 58%, սունգ աճը 840 տոննա կամ 148%, պղպեղ աճը 280 տոննա կամ 47%, սմբուկ աճը 600 տոննա կամ 657%, ձմերուկ սեղ աճը 225 տոննա կամ 50%։ 2019-ը եզակի տարի է, երբ խաղի մթերման ժամանակ ստրեսային և ցայտնոտային տեղեկություններ չստացվեցին, դեր պատմությունը հիշում եք։ Եվ որ ես այդ արեցի, որ այս տարի խաղի մթերման կապված պրոբլեմ չեղավ, Վալձորի մի գյուղի մեր սիրելի հայրենակիցները իրեն ձայնը բարձացրեցինք և արագ այդ հարցն էլ լուծվեց, ընդ որում լուծվեց ոչ թե քաղաքական միջոցներով, այլ տնտեսական միջոցներով։ Նկատի ունեմ, մենք որ մեկ ինչ ասեցինք, այ գնա մթերի, որ քաղաքական աղմուկ չլինի, վնաս կրի, այլ այդ տնտեսվարողը և մթերողը և հանձնողները լրիվ տնտեսական տրամաբանության մեջ, ուղղակի պետական վարկեր ունեինք մթերողների համար, այդ դեպքից հետո այդ վարկի ծավալը մի փոքր հնարավորություն ավելացրինք սուբսիդավորող վարկերի և ամեն ինչ կարգավորվեց, այնպես որ բացառությունը այս դեպքում հաստատեց օրինաչափություն։ Շատ կարևոր փաստ համար 29, գրեթե 1 տարի տևած բանակցությունները փսակվել են հաջողությամբ, ձերք է բերվել Իրանի տարածքով կենթանիների տարանցիկ արտահանման համաձայնություն, տնտեսվարողներն այլևս ստիպված չեն լինի հսկայական գումարներ վճարել ինքնաթիռով Իրաք, Քուվեյթ, Արաբական Միացյալ Էմիրություններ, Քաթար, Իրան և այլուր կենթանիներ տեղափոխելու համար։ Վստահաբար կարելի է պնդել, որ կենթանիների արտահանման ծավալները կտրուկ կավելանան, ինչն է կխթանի անասնաբուծության զարգացում։ Սա իսկապես շատ կարևոր փաստ է, որովհետև նախկինում հնարավոր չէր լինում ավտոմեքենաներով տարանցել կենթանիներին և Հայաստանից ինքնաթիռով մանր եղջերավոր անասուն էր արտահանվում, ինչը բնականաբար մեծ տնտեսական պրոբլեմն է։ Հիմա այս ամեն ինչը այնտեղ անասնաբուծության զարգացման ծրագիր ենք ներդնում, խելացի անասնագոմերի, այս կողմից արտահանման ճանապարհներն ենք բանանում բարիս և ֆիզիկական իմաստով և բովանդակային իմաստով, և սա ամբողջությամբ մեր աշխատանքի խրախուսման և աշխատանքով պրոբլեմները հաղթահարման մեր պետական քաղաքականության կոնկրետ փաստացի իրագործումն է։ Փաստ համար 30, 2019 թվականի սեպտեմբերի 30-ից Հայաստանում ներդրվել է գյուղատնտեսության ապահովագրության պիլոտային ծրագիրը, որի շրջանակներում խաղող և ծիրա մշակաբույսերի համար հասանելի է լինելու գյուղատնտեսության ապահովագրությունը։ Ծրագրի իրականացման արդյունքում Հայաստանի 6 մարզերում Կարկուտի և Հրդեհի գարնանային ցրտահարության ռիսկերից կապահովագրի ավելի քան 30,000 հեկտար հողատարածք, նախադրյալներ կստեղծվեն գյուղատնտեսության ապահովագրության ամբողջական ներդրման համար։ Գյուղացու ֆինանսական ծախսի առնվազն 50%-ը կհոգապետությունը, իսկ ցրտահարության ռիսկի ապահովագրավճարն էլ կփոխհատուցվի 60%-ով։